Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես գուզեմ պարտադր Աստծո այսօրվա համար։ Երեք գիշեր դիգինը Սիլվի, որոնց նստած է եւ ես հասանք Երևան, եւ ինչ լավ է, որ մեր առաջին օրը գանցնենք ձեզի հետ փարապանելու մեր գենթանի Աստվածը։ Մինչեւ որ անդրադառնանք մեր այսօրվա հատվածին, Բարձրապես գուզեմ մի երկու բան ասել ձեզ։ Այս վերջին 5-6 տարիները վերադարձանք Փարիզ։ 17 տարի ծառայեցինք Հայաստան, մեզ համար մեծ առանձնաշնոր եղել է լինել այրենիքին մեջ, լինել մեր ժողովրդի հետ և նաև համագործակցել տարբեր եղբայրների, քույրերի, եկեղեցիների հետ։ Փարիզ գաբրինք, Մեր ընտանիքը մեծացավ, մեր երկու զավակներ, մեր աղջիկ, մեր տղան ամուսնացած են, ամեն մեկը 3 զավակ ունի, ուրեմն 6 թորնիկներ ունենք։ Մեր ամենամեծ 17 տարեկան է, ամենապոքրիկը 10 ամիսվա։ Ուրեմն կտեսնեք մեր ուրախությունը, երբ Փարիզ ենք, բայց միշտ Ֆրանսա չենք։ Աստված արի տվեց, որպեսզի շարունակենք մեր հայ ժողովրդին մոտ ծառայել, մասնավորապես Եվրասիայի, նախկին Սովետ Միության երկիրներում, Ռուսաստան, Վրաստան, տարբեր ուրիշ երկիրների եւ հետաքրքրական է, որ այս երկիրներում մեջ դուք շատ լավ գիտեք, որ ավելի հայություն կա, քան թե Հայաստան։ Լավ եւ վատ չեմ գիտեր, բայց իրողություն է։ Եվ մենք պետք է չմոռնանք, որ իբր հայ ժողովուրդ մեծ պատասխանատվություն ունենք Աստծո առջև։ Վաղուց քրիստոնեությունը գա մեր սրտերուն մեջ, մեր հայրենիքին մեջ, մեր նաև բոլոր անգյուններուն մեջ, որ հայերը գան։ Երբ գսեմ քրիստոնեությունը, այո, մյուս կողմեն մի ուրիշ հարց. Արդյոք Հիսուս Քրիստոս դերն է մեր բոլոր հայերի, արդյոք աբաշխարությամբ վերստին ծնունդ գա ամենտեղ։ Մի բան պատմեմ ձեզ։ Այս վերջին տարիներ ավելի մոտիկություն ունեցա Ֆրանսիայի մեջ ցիգան քնչուների հետ եւ շատ հետաքրքրական պատմություն է։ Ես հերույից գտեվեի Ֆրանսիայի մեջ քնչուներու քաղությունը, բայց հասկացա շատ բաներ իրենցից։ Գիտենք թե իրենց ծագումը Հնդկաստան է եւ այս վերջին 1000 տարիները սկսան քնալ Հնդկաստանից եւ աշխարի տարբեր դեղերը գան։ Ընդհանրապես մեր տպավորությունը քնչուներու ցիգաներու մասին այնքան թրական չի, տարբեր բաժանների համար։ Եվ իմ քնչու ընկերները Ֆրանսիա, որ այսինքն հավատացյալ մարդիկ են, հոգևոր հովիվներ են, հետևյալ պատմեցին ինձ, կապված Ֆրանսիայի քնչուների։ Գսեն թե 60 տարի առաջ, երբ ուրեմն շատերը 100-ավոր տարիներ առաջ հաստատվեցին Ֆրանսիա, 60 տարի առաջ շատ մեծ հոգևոր արթնություն գադարվեց իրենց մոտ։ Այնպիսի արթնություն, որ 60 տարվան մեջ պատկերացեք, 500,000 ժողովուրդ, որ գա քնչուներ Ֆրանսիա, գեսը աբաշխարեցին, գես 250,000։ Ես երագանության մեջ շատ նեղվեցի, գիտեք ինչի համար։ Որովհետև պաղտադություն արեցի, Ֆրանսիա կա 500,000 հայ, բայց չգիտեմ, քանի հայրուր կան, քանի հազար մարդիկ աբաշխարած են։ Եվ այս քնչուներ հետևյալ գսեն, Ֆրանսիայի քնչուներ գսեն, մենք այս վերջին տարիները հասկացանք, որ բավարար չէ, որ Ֆրանսիայում կա այս հոգևոր արթնություն։ Մենք պետք է փնտրենք աշխարհում, ուր որ գա ցիգան քնչու մարդիկ, պիտի քնանք, պիտի այցելենք, պիտի տեսնենք, սա մեր ասքի զավակներն են։ Եվ պիտի ասենք, թե Աստված գա, պիտի ասենք, որ Քրիստոս ձեզ սիրում է, պիտի ասենք, որ պետք է աբաշխարեք, որպեսի ձեր մեղքը ներվին և որպեսի նաև թագավորության մեջ դեղ ունենաք։ Ուրեմն այս քնչուների, քրիստոնյա հավատացյալ քնչուների մտահոգությունը հետևյալն է. Երկնքում գուզեն, որ շատ քնչուներ լինեն, շատ ցիգաններ լինեն։ Եվ հիմա ես ասեցի, մենք հայերս, ուր ենք այս ամբողջ պատկերին վրա, ուր ենք, ուր ենք, արդյոք դուք և ես
գիշերներ հանգիստ կգնենք իմանալով, որ Հայաստանում ես Սփյուռքում այնքան միլիոնավոր հայեր կան, որ դեղյակ չեն Քրիստոսի մասին, քրիստոնյա են, այո, բայց դեղյակ չեն Քրիստոսի մասին, Քրիստոս ինչ գալարեց իրենց համար։ Ես Պարք ուդամ Աստծո նաև մեր ազգի համար, մեր հայրաքերական Սուրբ Եկեղեցի համար։ Ինչու? Որովհետև ես համոզված եմ, որ հոգևոր առնությունը պիտի անցնի մեր Մայր Եկեղեցի միջոցով։ Ինչու? Որովհետև որքան որ հայավետարանական եկեղեցիները փորձեն ծառայել, փորձեն ավետարան տարածել, այն ուժը, այն հաստատությունը, այն գարույցը, այն եկեղեցի, որ աստեցություն ունի մեր ժողովրդի վրա, մեր Մայր Եկեղեցի, այդ համար ես միշտ աղոթում եմ, որպեսզի Աստված իր բարի գործեր, իր օրհնությունները և նաև այս արտնություն գադարի մեր ասքի զավակների մոտ։ Ոչուներով ցեզ նաև գուզեմ ոչուներ ձեր հովիվը, վերաբատվելի Գարեն Խաչատրյանը, ուրեմն ինք պետք է կարոզեր այս հարավոտյան, ես պարզապես պետք է ոչունի խոսքեր ասեի ձեզ։ Հիմա այն ոչունի խոսքեր մի քիչ պիտի ավերնան, եթե համբերություն ունիք։ Բացի որ Եվրասիական նախին Սովետ Միության երկիներուն մեջ հայություն ունինք, Աստված նաև արի տվավ այս վերջին տարիներ, որպեսզի ծառայություն կատարենք մեր հայ ժողովրդի մոտ, Փարիզ, ինչպես Կանադա, Հունաստան և մի քանի շաբաթ հետո Արավային Ամերիկա, Ուրուգվայ, որ նաև Բրազիլ, Ուրուգվայ, Արժանտին լավ հայկական համայնքներ ունինք։ Եվ մենք և ես փոքր մարդ կսկամ, երբ Աստված մեր առջև գտնի իր տաշտը, Աստծո տաշտը շատ մեծ է, սքանչելի տաշտ մնի, և այս տաշտին մեջ դուք և ես բոլորս մեր բաժին ունինք։ Երեք օր առաջ զրույց ունեի իմ հայրիկիս հետ, հայրիկս 89 տարեկան է, և դժբախտաբար այս վերջին 2-3 տարիները հիվանդ է, և Ալզայմերի հիվանդություն ունի, շողությունը գործում ծնի, մենք մեկ գդիրաբետի ինչ-որ գրսե, երբեմն ոչ, ասեցի, հայրիկ, ես մի քանի օրից Հայաստան կգնամ, սա շատ լավ է, և ասեցի, ինչ ունիս ասելու Հայաստանի, մտածեց, հետո ասեցի, նաև պիտի Հայաստանի անդրաբետության նախագահ պիտի տեսնեմ, ինչ ասեմ նախագահին, մտածեց, ասեց, ոչ մի բան, հետո ասեցի, բայց ինչ կցանկանաս Հայաստանի նախագահին, մտածեց, ասեց, երկու բան, հետա կրկրական էր, հիշողությունը գործընծնի, բայց երբեմն բաներ գասի, որ ասեց, առաջին ասեց, Հայաստանում բոլոր հայերը նորմալ դուն ունին, բնակարան դուն, ասեցի, ոչ բոլորը, ասեց, ասա նախագահին, որ պետք է անպայման բոլոր հայեր Հայաստանում լավ դուներ ունենան։ Հետո ասեց երկրորդ ասեց, արդյոք Հայաստանի ժողովուրդ, որ աշխատում է, ասեցի, կան որ աշխատին կան, որ չեն աշխատում, այսինք ինչ-որ է, բաժանները կան, չմտա մասությամբ, բայց ասեց, անոնք որ աշխատին և աշխատավարձ ունին, բավարար է իրենց աշխատավարձը, ասեցի, ոչ հայրիկ, ասեց, պետք է ասես նախագահին, որ գարկացություն անի, որպեսի բոլոր հայերը ընդունելի աշխատավարձ ունենան, գնակ ձափարեր։ Սիրերիներ, երբ մենք կգարտանք այսօ խոսքը, կհիանանք տեսնելով, թե այս խոսքը գաբ ունի մեր ամենօրյա կյանքի հետ, և այսօր ինչ որ գարտացինք, ժողովողի առաջին գրուխ, գասե մեզի շատ կարևոր բան գաված մեր կյանքի, կյանքի իմաստը, ինչու համար գաբրի, կամ արժե ապրիլ, դուք պիտի ասեք նայած, որ մեկ երգիր, կան որ պիտի ասենք, եթե Եվրոպա ապրիմ, ինչ լավ կլինի, ես ասեմ ցեզի, ինչքան մարդիկ Եվրոպա կապրին և թշպախտ են, աղքատ են և, անշուշտ կան մարդիկ, որ ուրախ են, հարուստ են, բայց նույն Հայաստանի, ես ճանաչում եմ հոս, այնքան մարդիկ, որ լավ պայմաններուն մեջ կապրին, բայց դժպատապար մեծ մասը ուրիշ է, ճիշտ է։ Ժողովողը ինչ գսի,
ունայնություն ունայնությանց ամեն բան ունայնություն է։ Սիրելիներ, մի գարտակ այս ամբողջ ժողովրդի գիրքը, քանի որ շատ դխուր բաներ կգարտակ այս գիրքին մեջ։ Սողոմոն թագավորը կբացատրի, կներկայացնի, թե ինչքան վատ է կյանքը, ինչքան ապրիրը դժվար է, ինչքան դժբախտ մարդիկ կան, ինչքան անարդարություններ կան։ Եվ ապրեք Փարիզ, Ամերիկա կամ Հայաստան, նույնն է սիրելիներ, կյանքի իմաստը։ Բայց այս ունայնությունը ինչ տեսակ ունայնություն է։ Նայեցեք, Սողոմոն թագավորը, որ գքրե այս գիրքը, գսե, ամեն ինչ ունայն, որովհետև մարդ արարած շատ չանք կտապի ապրելու համար, ստեղծելու համար, ինչքան մտահոգված ենք, չանքեր կտապենք, որպեսի իրոք մենք հասնենք մեր նպատակների։ Հետո կասե, սերունդներ գուկան, սերունդներ գանցնին, այսինքն մենք գիտեինք, թե նոր սերունդներով ամեն ինչ պիտի փոխվի, օրինակ Հայաստանի վիճակը կամ Ռուսաստանի վիճակը։ Մենք գիտեինք, որ 25-27 տարի առաջ, որ կոմունիզմը անցավ, սովետ անցավ, ամեն ինչ լավ պիտի լիներ, և անոնք, որ մի քանի կասկած ունեին, կասվեր, նաև 1-2 սերունդ անցնին, օրինակ Հայաստան, 1-2 սերունդ անցնին, հետո ամեն ինչ լավ կլինի, մարդիկ նոր մոդեռներ, նոր մտքեր պիտի ունենան։ Եվ ես, որ Հայաստանը ասեցի, մի քանի սերունդ անցնի, ոչ մի բան չի փոխվիր։ Մարդիկ ասեմ, ինչու։ Եկ ասեի, որպեսի սերունդները փոխվին, պետք է դաստիարակեն նոր սերունդները, ճիշտ է, ով կդաստիարակեն նոր սերունդներ, ինչ ձևով կդաստիարակեն մեր նոր սերունդներ, ինչ կասենք մեր զավակներուն, որպեսի մարդը երջանիկ լինի աշխարհին մեջ ընդհանրապես, իմաստավորաբար Հայաստան, ինչ ձևով կդաստիարակեն մեր զավակներ։ Հետո Սողոմոն թագավորը գսե, նայեցեք բնությունը, ամեն ինչ կա, ամեն ինչ կհետևի իր քուրսը, արևը, ձովերը, հովը, այսինքն կարծես թե սովորության ձևով ամեն ինչ գուկա և գքնա, բայց եթե Սողոմոն թագավորը իմանար, թե այսօր ինչ տեսակ ուրագաններ, ինչ տեսակ փոթորիկներ կան աշխարհում, պիտի թերևս զարմանար, թերևս եղել է իր օրով, բայց կրված չէ, բայց ինչ որ է, մենք ապրենք մի աշխարհին մեջ, մի վտանգավոր աշխարհին մեջ։ Եվ Սողոմոն թագավորը գսե, մենք գշտացված չենք, այսինքն չունենք գուզենք ունենալ, ունեցանք նորից գուզենք, ուրեմն ինչ հասկացանք, ինչի համար գաբրինք, ինչ է մեր շարժարիտ, ինչ է մեր կյանքի նպատակը։ Եվ թագավոր գսե, արևինդակ ոչ մի նոր բան չգա։ Ինչպես ոչ մի նոր բան չգա, մեր նոր սերունդները վկա են, որ ինչքան նորությունները կան, iPad է, էրախոս է, սա է, կոմպյուտեր է, ինչքան նորություններ։ Հիմա չշփոթենք, սիրելիներ, քյուդերի նորությունների հետ և ընդհանրապես կյանքի իմաստի մասին։ Այսօր ճիշտ է, որ մեկ կողմից կյանքը թյուրացավ, մյուս կողմին այս թյուրությունները կդժվարացնեն մեր կյանքը, կդժվարացնեն մեր կյանքը։ Ուրեմն Սողոմոն թագավորը, կարծես թե իբր համարսարանական մարդ, գիտական ուսումնասիրություն կատարեց, հասկանալով, թե ինչ կա չի կա այս աշխարհին մեջ, և փորձեց ներկայացնել մեզ, թե մեր աշխարհը ինչպես կաբրի, ինչպես կընթանա։ Եվ դարձյալ կհայտարարի երկրորդ անգամ, գսե, ունայնություն ունայնությանց ամեն բան ունայնություն է։ Գուզեի լսեն մեր երիտասարդներ, ամեն ինչ ունայն է, դուք պիտի ասեք, ոչ, շատ լավ բաներ կան աշխարհում, մեր հայրենիքին մեջ, մեր Երևանին մեջ, շատ լավ սպամունքներ կան, ուրեմն ամեն ինչ ունայն չի, ճիշտ է, սպամունքներ մի բան է, կյանքի իմաստը ուրիշ է։ Նայեցեք, գասե, այն, որ ձուր է, չի գրնար շտկվիլ, արդյոք համաձայն եք դուք այս խոսքի հետ, չի գրնար շտկվիլ, գշտկվի,
նայած ինչ, նայած ինչ մասին գխոսինք։ Մենք շատ լավ եղբայր ունեինք Ֆրանսիա, մեր եկեղեցի անդամ, ծառայող, նվիրված, ինչպես համոզված են, որ շատ կան այս եկեղեցին մեջ, եղբայրներ, քույրեր, անշուշտ չմոռանանք քույրեր, քույրեր շատ անգամ օրինակ են եղբայրներուն համար։ Լավ, հիմա գրիվներ պիտի լինեն ընտանիքներուն մեջ և վերադառնանք ծերունիներուն։ Եվ այս եղբայրը մի փոքր դեֆեկտ ուներ, երբ միասին կխոսեինք ոյև թեմայի մասին, և եթե ինքը ուներ իր սեփական գարձիկ, չի ընդունում, որ ուրիշները չընդունեին իր գարձիկ։ Եվ ինչ կաներ, ինչ կաներ, կպարգանար, խիստ կխոսեր, լավ մեծ պարգություն, հիմա կպարգանար, և հետո կասեինք, եղբայր, ինչու կպարգանաս, այսինչ պատճառյամը, լավ ասեցինք, թուն քրիստոնյա հավատացյալ մարդ ես, կասե այո, Քրիստոս, որ այցելեց քեզ, ինչ փոխեց քո յանքին մեջ, փոխեց իմ յանքը, բայց հիմա այս քո բնակրի բնության այսինչ քիծը, որ թուն շատ շուտ կպարգանաս, այսինք սա այսպես է, թուք պիտի ընդունինք, որ ես կպարգանամ երբեմն։ Մենք ասեցինք ոչ, ասեցինք Քրիստոս գրնա ամեն ինչ փոխեր քո յանքին մեջ, իմ յանքին մեջ, նույնիսկ կուպնավորության գարգմը, ջուղեր գարգմը, մոտեցումները, կհավատաք, որ Քրիստոս գնա ամեն ինչ փոխել, ամեն, ամեն։ Նաև Սողոմոն թագավորը գարձեց, թե մեր առջև գտնի հետևյալը, ֆատալիզմ, կհասկանաք այս բառը ֆատալիզմ, լավ, ֆրանսերեն է, ուրեմն ծանր թյուրինի կործածելու, դուք պիտի ասեք ռուսերեն է, բայց ռուսները վերցրեցին ֆրանսերենից։ Ուրեմն այս ֆատալիզմը, կամ եթե խոսենք մեր լեզվով, ծևով պիտի ասենք ջագադակիր, հիմա ջագադակիր, ֆատալիզմ, ինչ կնշանակի սիրելիներ սա, կնշանակի ամեն ինչ կրված է մեզ համար, և մենք ոչ աջ, ոչ ցախ չենք կնարկանալ, ինչ տեսակ ջագադակիր, ինչ տեսակ ֆատալիզմ։ Այո, սիրիներ, երբեմն դպավորված ենք, որ ամեն ինչ կրված ենք, ուզենք, չուզենք, պիտի անցնենք այդ ճանապարհով։ Քրիստոնյա հավատացյալ մարդը չի ավադում ֆատալիզմի կամ ճակատագրին, կոնե ես չեմ ավադում, որովհետև հավատալը կնշանակի, թե թուն քերի ես, թուն ազատ մարդ չես, հավատալը կնշանակի, թե Քրիստոս ոչ մի բան չկատարեց քեզ համար, հավատալը կնշանակի, թե Քրիստոսի խաչերություն, իր արյունը որդապվեցավ մեր մեղքերի համար, ոչ մի ուժ չունի։ Սողոմոն թագավոր ուզեց իմանալ, հասկանալ, թե իմաստությունը ինչ է, խնդրությունը ինչ է, հիմարությունը ինչ է, իմաստություն, հիմարություն, ինչ կնախնդրեք լինել, մեկը կամ մյուսը, կամ երկուք, դժվար արձում, բայց մի պատասխանեք, արջկա, այսինքն, մտածենք միասին։ Եվ գարձես, թե Սողոմոն թագավորը գուզի ասել, թե գարգմը մարդիկ, որ այսպես ասենք, քիդելիկներին մեջ, քիդության մեջ, ավելի սամանապակված է, գարձես, թե ավելի երջանիկ է, կան թե այն մարդ է, որ շատ-շատ բան քիդի։ Հիմա սխալ չհասկանանք, ասիկա միտք է միայն, լավ է շատ բաներ հասկանալ, քիդելիկներ ունենալ, բայց չգարձենք, որ մեր քիդելիկներով մենք ավելի երջանիկ պիտի լինենք, շատ անգամ ավելի կդժվարացնենք մեր կյանքը, եթե զուտ մարդկային տեսանկյունով կմոտենանք։ Ուրեմն այս բոլոր իրադարձություններուն առջև, երբ թագավորը, ժողովողը գսե ամեն ինչ ունայնություն է, գրնանք տարբեր մոտեցումներ ունենալ։ Չգիտեմ, թե ձեր մոտեցում ինչ պիտի լինի, պիտի փորձեմ մի քանի մոտեցում տներ մեր առջև։ Օրինակ, որպեսի մենք իմաստ դանք մեր կյանքին, գրնանք ընտրել հետևյալ ճանապարհ, փնտրել ուրախություն, ուրախալիք բահեր, նաև զանազան խնջույքներ, զանազան լավ ժամանակներ, ինչպես գրված է, ուդենք խմենք, վայրենք, քանի որ վաղը պետք է մեռնենք, ինչ դխուր պատկերմը, այսինքն ես միայն պիտի վայելենք կյանքից, որովհետև վաղը պիտի մեռնեմ, և հետո
Երկրորդ, կան որ գսեն, քանի որ կյանքը գարճ է եւ չեն գիտեր ինչու համար գաբրինք, կամ իմաստությունը ինչ է մեր կյանքի, քոնե լավ ընտանեկան կյանք ունենան, քոնե հայերը լավ կընդունին այս քաղապար, ընտանեկան կյանք, չի նշանակեթե բոլոր ընտանիքները այսպես հաջող ընտանիքներն են, բայց ընդհանրապես ընտանիքի քաղապարը շատ մոտ է մեր սրդին, ընտանիքը սուրբ է, ընտանիքը կարևոր է, աշխարհում չգիտեմ քանի ասկեր կան, որ հայերուն նման բաշտում են ընտանիքի անդամներ, եւ փարը կործածեցի բաշտում, ինչպես առաջ կբաշտեինք կոմունիստական գուսակցություն, այսօր մենք հիմա գսենք բաշտում ենք իմ մայրս, իմ հայրս, իմ զավակներս, սիրելիներ, քրիստոնյա հավատացյալը գրնա նույն փարերը կործածել, բաշտել Աստված, բաշտեր մարդ արարած, հիմա երբ կսենք սա մեր ծնողների, մեր զավակների, ես շատ լավ հասկանում եմ, բայց հասկանանք շփոթություն, որ գնա ստեղծվիլ, բայց ընտանեկան կյանքը շատ կարևոր է, եւ ինչ կան մարդիկ իրենց ամբողջ էներգիա գտան, որպեսզի ընտանիքը հաջող լինի, բոլոր անդամները իրենց դեղ ունենան, հարգենք մեր ծնողները, ճիշտ հասարակենք մեր զավակները, դղամարդիկ հիմա դիգիններն ալ գպեր են փողը դուն, որպեսի ամեն ինչ հաջող լինի։ Հիմա ուրիշներ գսեն, քանի որ այս կյանքը անարդար կյանք է, և անարդարություններ շատ են, ուրեմն պիտի աշխատենք, պիտի գործենք, որպեսի այս անարդարությունները քիչնան մեր երկրին մեջ, և մարդիկ կմտնեն այսպես քաղաքական կամ ընկերային պայքարներուն մեջ։ Եվ բարեբախտաբար կան մարդիկ, որ գտանին այս պայքարները, բարեբախտաբար կան երիտասարդներ, չափազներ, որ կփողոքեն, երբ անարդարությունները կան, երբ մեր հայրենիքին մեջ, ուր որ լա այս հայրենիք, անարդարությունները կան, պետք է ասենք, պետք է բարձրացնենք, սիրելիներ, ինչ կարծեք, դժվար է Հայաստանի նման երկիրը պահել, 30,000 կիլոմետր քառակուսի, 3 միլիոն ավելի քիչ ժողովուրդ, դժվար է պահել մեր հայրենիք, մեր ժողովուրդ, այսպես ասելով ոչ մի քար չեմ նետեր ոյևէ մեկու վրա, որովհետև բոլորը անցավոր են, դուք պիտի ասեք ոչ, անցավորը պետությունն է, սիրելիներ, պետությունը մեր զավակներն են, անոնք, որ իշխում են, մեր զավակներն են, ուրեմն, եթե մի բան ունենք ասելու պետության թեմ և շատ պատճառներ կան ասելու, չմոռանանք, որ մենք մեր մագարտակով, մեր դուներուն մեջ, մեր թաղերուն մեջ, մեր քյուղերուն մեջ, մեր գազմագերբություններուն մեջ, երբեմն մեր եկեղեցիներուն մեջ, մենք ալ շատ անգամ նույն ոճով գվերապերվինք, անձնական էգոիզմ, միայն ես պատրաստ եմ քանդել, սդել, պատրաստ եմ երբեմն սփանել, որպեսզի ես հաջող կյանք ունենամ, այսպես ասելով չեմ ուզել ժխտել իմ հայրիկի խոսքերը, քիչ առաջ որ հիշեցի ձեզ, անպայման նախակային գսեմ այս երկու խոսքեր, չեմ ուզեր տադել ոյևէ մեկուն, բայց համոզված եմ սիրելիներ, որ արդարությունը կարելի է մեր հայրենիքին մեջ, կարելի է, եթե մեր մարդկային մոտեցում ավելի զորավոր լինի, կարելի է, եթե մեր հոգևորությունը, մեր քրիստոնյա հավատացյալ լինելը ավելի առաջնորդի մեր կյանքը։ Ես զարմանում եմ, որ Հայաստանին մեջ ստեղծվեցավ կոռուպցիայի թեմ պայքար, պայքարերու մի գարույց, որովհետև անգեղծ լինենք, պետական մարմիններ, ինչպես ժողովուրդ, բոլորս գիտենք, որուն ցերքին մեջ է Հայաստանի հարստություն, ուրեմն ում թեմ կպայքարինք, ինչի համար կստեղծվի այս գարույցը, պետ չունինք ստեղծելու, մենք միայն պետք ունինք խոնարվելու Աստծո առջև, աբաշխարելու և անգերծ և բարի և արդար կյանք ապրելու։ Ուրիշ օրինակ, այս հրթեները, որ կա Հայաստան այս վերջին շաբաթները, ցավալի է, շատ ցավալի է,
Ես ուրախ եմ, որ նաև Արևան Ռուսաստանը ղրգեց մի օտանավ, որ օգնեց, որպեսզի այս հրթին ավելի շուտ մարվի։ Բայց ինչու Հայաստան չունենա իր սեփականը։ Ինչու չունենա փողը, մի փայս փող ունենք սիրելիներ, Հայաստանում շատ փող կա, Սփյուռքին մեջ շատ փող կա։ Միան մի բան կբացասի, վստահություն։ Վստահություն լիներ, շատ ավելի միջոցներ կունենայինք։ Արդարություն լիներ, այն նյութական աղբյուրներ, որ գոյություն ունին, պիտի կործադրեինք ճիշտ նպատակների համար։ Հիմա նորից, սա չեմ ասեր, ոյև է մեկուն վրա քարնիրելու, քարը նախ իմ վրա սկնեմ, որովհետև մենք բոլորս կմասնակցենք այս չհաջողված, ասենք, իրավիճակին, բոլորս մեր մագարտակին։ Չմոռանանք, որ ամեն անգամ, որ մենք ցույց կտանք մեկուն, ասելով թե «Տուն ես անցավորում», բայց ուրիշ մտերը կան, որ գսեն, «Բայց տուն ալ քո բաժին ունիս»։ Այդօր համար ես շատ ազատ եմ խոսելու այս թեմաներուն, որովհետև ոչ միայն գխոսիմ ձեզի հետ, գխոսիմ նաև մեր պետական այրերի հետ, գասեմ իրենց, ինչ որ գասեմ ձեզ, որովհետև ասելով իրենց նաև ինձ գասեմ։ Կան, որ նաև գասեն, որպեսի գյանքը հաջող լինի և հիմաստ ունի, պետք է շատ հարուստ լինենք։ Ով չի ցանկանար մի քանի միլիոն ունենար իր կրբանին մեջ։ Հայաստանի ժողովուրդ շատեր ունին մի քանի միլիոն դրամ, շատ, այսինքն, դժվար է, բայց անասանելի նպատակ չի մի քանի միլիոն դրամ ունենալ, բայց եթե կխոսին մի քանի միլիոն դոլարի կամ եվրոյի, ուրիշ պատմություն է։ Անձնական հարստություն, պետք է հարուստ լինենք սիրելիներ, որպեսզի լավ ապրենք։ Ո՞վ ասեց, ուր կրված է, եթե ունիս շատ լավ, բայց չմորանաս բաժնել, գիսել, օգտակար լինել։ Մենք լավ ընկեր ունենք Փարիզ, որ հայ ընկեր է և հարուստ է, հավատացյալ չէ, բայց մարդկային է և գիտեք ինչ կա։ Դուներուն մեջ ժառանգության արծերը կան, այսինքն ձեր ծնողներից, ձեր ոևէ հարազատներից մի ժառանգություն կստանաք։ Ժառանգություններ երբեմն փորձանք են, բայց եթե կունենաք, չեք հրաժարվիր, ճիշտ է, բայց շատ անգամ հարցերը կան ընտանիքներուն մեջ։ Ես հիշում եմ, իմ ընտանիքին մեջ եղել է մի քանի տարի առաջ ադանկ հարցեր, թերևս ոմանք ունեցել են կամ ունիք այսօր, եթե չունիք վաղը կունենաք, չեմ մաղթերցեց, բայց ասիկա անխուսափելի է, եղբայրներ, քույրեր, զավակներ իրար ու հետ չեն հասկանում և մեծ պատմություններ կան։ Ուրեմն մեր ընկերը որոշեց, որ իր ժառանգությունը, որուն պետք է քնա, և ամեն ինչ որոշեց իր ողջ ադեն, ինքը ման է մոտ ինչքան է, 70-74 տարեկան է, և մի զավակ ունի, ամուսնացած, մի թոռնիկ, և ասեց, իմ ժառանգությունը, իմ հարստությունը չի պիտի նվիրեմ ամբողջությամբ իմ զավակիս։ Զարմանալի է։ Վստահ եմ, որ շատերը ինչ որ ունին, կմտածեն, հավամոզված են, որ սա պիտի լինի իրենց զավակներուն կամ թորնիկներուն։ Ինքը ասեց, ոչ։ Ասեմ ձեզ, որ հարստություն բավական մեծ չափով է։ Ասեց, իմ աղջկան իմ ժառանգության մոտ 5-10% պիտի դա միայն։ 5-10%, բայց մի մտահոգվիք, այս 5-10% նորեն լավ բաժին է, այսինքն աներես հայրմը չէ, այսինքն անկուտ մարդ չի, բայց մյուս մասը որոշեց, որուն պիտի քնա, և արդեն որոշել է, բաժնել է, այսինչ, այնինչ, բարեգործական, այսինքն շատ մեծ ծրագիրներ ստեղծեց իրենց իր առջև, որպեսզի շատ-շատ մարդիկ օգտվին իր հարստությանը։ Հիմա ինչու պատմեցի այս պատմություն ձեզի սիրելիներ, որովհետև Սողոմոն թագավորը, եթե գարտակ, քիչ մնաց ասեցի, մի գարտակ պիտի դխրիք, բայց ընդհակառակ գարտացեք, գկրի հաջորդ գրուխներուն մեջ, որ մի մարդ կար, որ հարուստ էր, և թիզեց, և հետո թողեց ասիկա իր զավակին, բայց հարցումը, արդյոք զավակը
արժանի պիտի լինի այս փողը ընդունելու։ Հնարավոր չէ, որ զավակը մղսրե այս փոլորը և ձախսե անոգու ձևով։ Ուրեմն տեսակ, թե նույնիսկ եթե դուք իբր նպատակ կտնեք հարստանալ, հաջողեցաք, հետո չեք գիտեր ձեր սեփական հարստություն, նույնիսկ ձեր սեփական զավակները ինչ պիտի ունեն։ Եվ վերջին կետը մոտեցումներ այս իրավիճակին առջև, ասեցինք ուրախություն փնտրել ընտանիք, քաղաքական ընկերային պայքարներուն մեջ անձնական հարստություն, եւ վերջին կետ, որ կուզի, բայց շատ ուրիշ կետեր կնանք ընել, մարդը փիլիսոփայական մոտեցում կունենա։ Եվ ինչ կսե, Սողոմոն Թագավորը կսե, ամեն ինչի համար ժամանակ կա, ժամանակ կա, ձնելու համար, ժամանակ կա մեռնելու համար, ժամանակ կա խնդալու համար, ժամանակ կա լալու համար։ Մարդիկ փիլիսոփա դարձավ, ինչ կլի, այսինքն ինչ որ կանցնի գտաննա կյանքին մեջ, ինչ որ կբադայի քո կամ իմ կյանքին մեջ, մենք կփորձենք մտածել, հա, այսօր ուրախ է, լավ է, վատ է, ոչինչ, վաղը, այսինքն փիլիսոփայական մոտեցում։ Բայց մենք պետք է հասկանանք, կարդալով երրորդ գրուխը, որ չկարդացինք այսօր, հասկանանք, թե ամեն ինչ կյանքին մեջ Աստծո կողմէ նվեր մնի։ Նվեր է, սիրելիներ, քո և իմ կյանքը նվեր է, այս աշխարհը նվեր է, քո զավակները, քո ամուսնությունը, քո աշխատանքը, երբեմն մեր չաշխատիլն ար գնա նվեր լինել, եթե Աստված մի որոշ բաներ ցույց տա մեզ, մինչև որ հուսամ շուտով ուրիշ աշխատանք գտնենք։ Ամեն ինչ Աստծուս մեն նվեր է, և երկրորդ բան, որ նաև շատ կարևոր է, մենք պետք է ունենանք Աստծո վախը մեր սրտերում մեջ։ Ինչ կնշանակի Աստծո վախը ունենալ։ Մենք չի պիտի վախնանք Աստծուս մեջ։ Այս վախը ավելի պետք է հասկանանք իբր սեր և հարգանք։ Ով չվախեցավ իր ծնողներից, երբ դու մի ոյևէ սխալ բան գնես, և կվախենաս, որտեղ զբաժվես, բայց չես վախենար այնքան, որովհետև քո ծնողը, հայրը կամ մայրը սարսափելի մարդիկ են, դու գիտես, որ սխալ բան արեցիր, մի քիչ վախ մգամ, այս վախը նաև հարգանքն է քո ծնողների առջև, մեր հարգանքը Աստծո առջև։ Բայց նայեցեք, նաև մեր առջև գա չարության հարցը, չարություն։ Աստված թող հեռու պահի մեզ չարությունից կամ չար մարդկանց, բայց դերևս երբեմն ես եմ այս չար մարդը, և մարդիկ գաղոթեն, որ ես չմոտենամ իրենցից։ Չարություն ամեն դեղ գա, մարդիկ շատ անգամ բարի չեն, ազնիվ չեն, մարդիկ ան, որ ավելի կխորանան իրեն չարության մեջ, գա ձեր շրջան մարդիկ, որ և չար են, և կխորանան իրեն չարության մեջ, ինչ ասենք, այս չարություն երբեմն դքեդության արդյունքն է, երբեմն մարդիկ նաև գիտակցություն չունին, երբեմն շատ լավ գիտակից են, նաև աշխարհին մեջ, երբ դգարը հալածված է, և դգարի անթեպ ոչ պարվոք վերապերմունք ունենանք։ Այսօր շատ կան սիրերիներ դգար մարդիկ, շատ շատ կան մարդիկ, որ հալածված են և դգար իրավիճակին մեջ կգտնվին, քրիստոնեություն աշխարհին մեջ։ Անցյալ տարի մասնակցեցի մի ֆրանսիական պաշտոնական պատվիրակության, այցելեցինք Լիբանան, Սուրիա և Իրաք, գնացինք այցելելու քրիստոնյա եկեղեցիների առաջնորդներ, ժողովուրդ, փախստականներ, ինչպես նաև պետական ղեկավարներ։ Ինչ կան դեղեր կան աշխարհում, ուր որ քրիստոնյաները հալածված են, և քանի որ դգար են, այսպես դգար իրավիճակին մեջ կգտնվին, թիմացինը ավելի կխորանա իր չարության մեջ, բայց միայն քրիստոնյաներ չեն, որ հալածված են, կան մուսուլմաններ, բուդիստներ, ուրիշ մարդիկ, որ հալածված են, շատ անգամ հետաքրքրական է, իրենց ասկության կամ իրենց գրոնի պատճառով։ Երբեմն նաև մարդիկ նախանց են, նախանց են ինչի համար, ինչի համար նախանց են,
Tu nahantes yer guzes unenal inchvor timatsin uni, tu nahantes yer martu timatsin seng mitk gam khelk kezamar tsangali, bas tun kides vor chunis, ches untunir vor chunis, singan ashushite untuneir aveli barz gliner harts, bas nahantsutyun. Նախանցություն, չգիտեմ, եթե նախանցության զատ շատ ուրիշ վատ բաներ կան կյանքին մեջ, նախանցությունը մի հիվանդություն է, որ ամեն ինչ կնականթել, հետուք միջասեք, բայց ես նախանց եմ, որովհետև բաճարներ ունիմ նախանց լինելու, նույնիսկ եթե բաճար ունիմ, խանթը, գամանախանցությունը նախ քեզ կսպաննի, նախքան սպանելու թիմացինին։ Ուրեմն մենք կանչված ենք, որպեսզի ավելի հանգիստ և բարձ գյանք ապրինք։ Ինչ որ գսեմ սիրելիներ մանամասնության չեմ մտնել, որ ժողովողի կրքից կվերցնենք։ Ավելի բարձ և ավելի խոնար գյանք պետք է ապրինք։ Ինչ ձևով, երբ մենք գմոդենանք Աստծո, երբ մենք համարձակություն ունենք խոսելու Աստծո հետ, երբ մենք համարձակություն ունենք աղոթելու։ Բայց Հայաստանցին, ուրեմն երբ գսեն Հայաստանցի, երբ Հայաստան գաբրի գսենք, Հայաստանցիներս, ժողովուրդ ուրախ էր գիտեր, թե ես ալ գար այսը, ուրեմն մենք բոլորս, բայց Հայաստանին մեջ, հայը գրնա խոնար լինել, խոնարությունը չգա հայերի պարարանին մեջ, խոնարություն պարը չգա, դուք խոսեք դղամարդկանց հետ, դղամարդիկ, ասիկ չսենք մեր քույրերի համար, մեր եղբայրների համար, խոնարությունը, հայ դղամարդը գնա խոնար լինել, սակողություն ունի, նախ մի բան ասեմ ձեզ, քանի անգամ լսեցի դղամարդիկ, երբ գրավիր ենք եկեղեցի գալ, գսեն ոչ, ամոթ է, դղամարդը եկեղեցի չի գնար, Եվ ինչքան բաներ կնամ պատմել, եւ դուք կնաք ինձ պատմել։ Ուրեմն, եթե ես խոնար չեմ, չեմ գնար փրկվիլ, եթե ես խոնար չեմ, Աստծո թագավորության մեջ դեղ չի պիտի ունենամ, եւ քնչուները եւ ցիգանները ավելի շատ պիտի լինեն երկնքում, քան թե մեր հայ ժողովուրդը։ Խանդեցինք, ուսամ ոչ։ Իմաստությունը ավելի լավ է, քան թե ժառանգություն։ Խոսեցանք իչ մարած ժառանգության մասին։ Ես կմաղթեմ ձեր բոլորին շատ լավ ժառանգություններ, որ ժառանգություն ունենաք տասանորդը դվեք ձեր եկեղեցի ծառայության համար, հովիվը համաձայն է ուսամ։ Ուրեմն, իմաստությունը ես փայ չունիմ, օգնենեք, այսինքն բաժին չունիմ։ Ուրեմն, իմաստություն ավելի լավ է, քան թե ժառանգություն, իմաստուն մարդ, սիրերիներ, ինչքան լավ կլինի, եթե դուք և ես ջանցված մարդիկ լինեինք իբր իմաստուն մարդ։ Ինչ ավես գա մոտենալ մի մարդու մոտ, որ իմաստուն է, կուզես լսել իր խոսքերը, կուզես լսել իր խրատները, իր խորհուրդները։ Ես գիտեմ, գսի ժողովողը 8-րդ գրքում մեջ, գիտեմ, որ երջանկությունը այն մարդկանց հետ դեն, որ Աստծո մե վարձողներուն պիտի լա։ Աստծո մե վարձողներ, քիչ մարաջ խոսեցինք այդ մասին։ Աստվածը, որպեսզի մենք հասկանանք, թե վախին մեջ սերը գա, վախը, որ հարգանք ունի, այս հարգանքը, որ ներշնչված է Սրբոքիով, ուրիշ չարություն մգա, ուրիշ ունայնություն մգա այս աշխարհին մեջ, և կամաց-կամաց պիտի ավարտենք այս մտքերը գիսելու ցեզի հետ, իրականության մեջ մի քանի րոպե ողջունել պետք է ասեի ցեզի, ներողամիտ գլակ, որ մի քիչ, Էդուարդսի ինչքան պետք է քարոզենք, մի ժամ, մի դեղ անգամ ասացին, 3 ժամ գնա քարոզեն, մեն մոտ գես ժամ կքարոզենք, հասկացա, որ ցեն մոտ մի քիչ ավելի քան թե գես ժամ, բայց չեմ ուզեր չարաշահիր ձեր ժամանակը, ուրիշ ունայնությունը։ Կան փորձանքներ, դժվարություններ, որ գբադային նաև քրիստոնյա հավատացյալներուն, արդյոք սա ճիշտ է, որ քրիստոնյա հավատացյալ մարդը ունենա դժվարություններ, հիվանդություններ, անակնկալ մահեր,
այնպիսի իրավիճակներ, որ գսես թե ուր է Աստծո արդարությունը, ուր է Աստծո արդարությունը։ Մենք սիրելիներ այս վերջին երեք շաբաթներ մեր ընտանիքին մեջ շատ մեծ փորձանք ունեցանք։ Դիկնոջս ընտանիքին մեջ մի երիտասարդ զույգ, տղա 30 տարեկան, աղջիկ 28, 1.5 տարի առաջ ամուսնացան, 15 օր առաջ, ավելի 20 օր առաջ իրենց առաջին ընտրանիկ զավակը ծնվեց, աղջիկ մը։ Բոլորս ուրախացան, ընտանիքները, մեծ ընտանիքներ են, եւ աղջկան կողմի եւ դողուն կողմի։ Եվ ճանցավ մեկ շաբաթ, անակնկալ ձևով փոքրիկին մայրը 28 տարեկան, չգիտես ինչ պատահեցավ, ոչ հիվանդ, 3 օրվա մեջ մահացավ։ Պատկերացրեք, պատկերացրեք այս վիճակը, մի փոքր երեխա 8 օրվա մայրը չկա։ Ուրեմն սա շատ մեծ դժվարություն ցնցում, և թաղումի օր ժամանակ հայրուրավոր մարդիկ, հայրուրավոր, և մի քանի հովիվներ մեր եկեղեցիներից առիթ ունեցան խոսելու, մխիթարական խոսք ասելու։ Իմա ասեք ինձ, դուք լինեք հովիվ, ինչ կասեք, ինչ մխիթարական խոսք, ինչպես բացատրեք այս իրավիճակ։ Եվ այն ժամանակ հասկանանք մի բան, որ ամեն ինչ չենք հասկանար։ Եվ բոլոր իրավիճակների համար բացատրություններ չունենք, բոլոր իրավիճակների համար պատասխաններ չունենք։ Եվ ես կուզենայի ձեզ և ինձ կաչալերեր, որպեսի մենք չփորձենք, երբ մի բան պատահի, անպայման մի բացատրություն ունենալ։ Բայց նաև արգիրված չէ աղոթելուս էլ Տեր Աստված, ուր ես, ինչ կնես, մոռացել ես մեզ, չես տեսնում ինչ կպատահի։ Եվ այսպես եղավ պաշտամունքի արարողության ժամանակ։ Եվ հետո միայն մի քանի մխիթարական խոսքեր, հույս, թե չենք հասկանար, բայց Աստված ամեն ինչ գիտի, և օր մը կունենանք բացատրություններ, մենք ավելի ամրանանք մեր հավատքին մեջ իր մով։ Ադորամար ժողովողը 11-րդ գրքում մեջ հիմաստ կուտա մեր կյանքի, գսե, կու հացըդ ճուրերու երեսին վրա ցկե, վասնզի շատ օրերեն յետք զանիգա պիտի գտնես։ Ուրեմն մենք ես չեմ գիտեր, թուն չես գիտեր, թե այսօր ինչու համար գամ, ինչու համար սագանեմ, կամ վաղը, կամ երեք ինչպես եղավ, Աստծո ձեռքին մեջ ամեն ինչ նշանակություն ունի։ Գնալա, որ ես չհասկանամ այս նշանակություն տվյալ բանին, Աստծո ձեռքին մեջ ամեն ինչ իմաստ ունի, ամեն ինչ նշանակություն ունի։ Եվ երիտասարդներուն 12-րդ գրքում գրված է, գան երիտասարդներով շատ կտեսնեմ, նայեցեք, «Քու ստեղծիչդ երիտասարդությանդ օրերուն մեջ հիշե»։ Երիտասարդ, չմոռանաս, որ Աստված գա, չմոռանաս, որ Աստված քեզ կսիրե, չմոռանաս, որ Աստված քեզ համար լավակույն կպատրաստի, չմոռանաս, որ քո աբական իր ձեռքին մեջ է, արժե ապրիլ, արժե ծրագիրներ ունենալ, արժե շարժիր, էներգիա ունենալ, ամեն ինչ Աստծո ձեռքով, որովհետև, և վերջին խոսքը կլինի 10-րդ գրքում մեջ, 12-րդ գրքում մեջ ժողովողը գսե. Աստծուս մե վաղցիր, ու անոր պատվիրանքները բահե։ Աստված դա սիրելիներ, որ մենք բոլորս այս խոսքերը գարթալով, այս խոսքերը լսելով հասկանանք, որ մենք սքանչելի Աստված ունենք։ Աստված մը, որ ոչ միայն կյանք ուտա մեզի, բայց մեր Աստված նաև իմաստ ուտա մեր կյանքի,
քո ցանկի, իմ ցանկի, ուր որ ալ լինես, հոս լինես, ուրիշ քաղաք լինես, ուրիշ երկիր լինես, չմորանանք սա, բայց չմորանալով սա, պետք չէ որ մորանանք երկու բան նաև. Մենք կանչված ենք իբր հայ ժողովրդի զավակներ, երկու ուղղությամբ ապրելու, կատարելու լավագույնը, առաջին մեր ազգի զավակների անդեպ, մենք մեծ պատասխանատվություն ունենք, ասեցիք իչ մարաջ, և նորից կգրտնեմ, ես գաղոտեմ, որպեսի Աստված շատ օրհնե մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցի, մեր մայր եկեղեցի, որպեսի ավետարանի բարելուրը առաքելական եկեղեցի միջոցով ամենտեղ Հայաստան եսփյուրք հասնի մեր ժողովրդի զավակներուն, այդ ծառայության մեջ ծեր եկեղեցի հոս իր բաժին ունի, ինչքան բաժին չեմ գիտեր, բայց Աստված գիտե, դու մի վախեցիր, ունեցիր իբր այս եկեղեցի զավակ, քո բաժինը, ավետարանը տարածելու, մեր սիրելի Քրիստոսի փրկություն տարածելու. Եվ երկրորդ ուղղություն, մենք կանչված ենք բոլոր ասքերին թավանելու, խոսելու, վկայելու, տարածելու փրկության պատգամը. Եվ համոզված եմ, որ երկնքում պիտի լինեն հայեր, որ պիտի ասեն, օտարների միջոցով ես հավատք կդա, և պիտի լինեն օտարներ, որ պիտի ասեն, հայերի միջոցով ես հավատք կդա, Աստված օրհնի ձեզ, ոտքի ելեք հաղոթքնենք, Դեր Աստված պարգ ու դանքեզի քո խոսքիդ համար, պարգ ու դանքեզի, որովհետև քո խոսքդ մեր ճշմարտությունն է, գաղութեն, որպեսզի այս խոսքը մեզ լուսավոր է, շնորհակալենք, որովհետև բոլորիս համար բատկամ ունիս, բոլորիս համար խոսք ունիս, օգնի Դեր Աստված, որպեսզի ոչ միայն լսենք քո խոսքդ, նաև լսենք քո ցայնդ, Դեր Աստված քո օրհնություն լինի այս եկեղեցի բոլոր անդամների վրա, Հովիվի, Գարեն Խաչատրյանի, ինչպես նաև բոլոր օգնականների, և գաղութեն, որպեսզի փոքրիկներ և մենք ձեր այս եկեղեցին մեջ, երիտասարդներով նաև, կարողանան աղ և լույս լինեն այս աշխարհին մեջ, Դեր գաղութեն, որպեսզի քո խաղաղություն լինեն մեր սրտերուն մեջ, թուն բարավորվիս Հիսուս Քրիստոսի անունով, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ամեն։